Իման պետք է հաշվի առնենք, որ Հայաստանի և Արցախի իշխանությունների հարաբերությունները միշտ պետք է լինեն դրական ֆոնի վրա, քանի որ ունեն մեծագույն անվտանգության խնդիր, բայց դա չի նշանակում, թե ինչ մեխանիզմներով են իրենք ապահովված։ Մենք ունեցել ենք տարբեր ժամանակահատվածներ, որտեղ նույնիսկ Արցախում ունեցել ենք հատուկ կառավարման մեխանիզմ, բայց դրա միասին ասենք Հայաստանում գործում է ամբողջական իր այդպես ասած կամ նախագահական կոչեն կամ չգիտեմ կիսանախագահական համակարգը։ Այնց հետո բնականաբար հասկանալ էր, որ ունենք երկու սկզբունքային կետ, որը պետք է միշտ հաշվի առնենք։ Ինչ եմ դա ասում, քանի որ քննարկումներ է ընդհանուր, որ այսօրվա դրությամ մենք ունենք մեր հասարակությունում, գալիս է հետևյալ երկու խնդիրներից։ Մարդիկ կան, որոնք ընկալում են Արցախը ինչպես Հայաստանի մի մաս, ուզում եք մարզ անվանեք, ուզում եք ինչ-որ բան, բայց մյուս կողմից պետք է հասկանանք, որ 91 թվականից ի վեր տարբեր մարտավարություններից հիմնվելով Արցախը ընտրել էր անկախության ճանապարհը և գնում էր։ Եվ եթե մենք վերաբերվում ենք Արցախին ինչպես անկախ պետություն, ուրեմն պետք է հարգենք նաև արցախցիների ընտրությունը, իրենք իրենց կյանքի կառավարման մոդելի ընտրության իրավունք ունենան։ Լավագույնս ինչ պետք է ըստ իս այդ պարագայում հայությունը անի, պետք է կարողանա իր խորհուրդներով, իր քննարկումներով, իր բաց առաջարկներով օգնի, որ ամեն ինչ ավելի ճիշտ ու ավելի նորմալ ձևով ընթանա, այլ ոչ թե փորձի միայն և միայն այդպես ասած ասի ամեն ինչ ձեր գործն է, ինչ ուզում եք արեք և գնացեք, առնվազն խորհուրդ տալը։ Այսօրվա դրության խնդիրները հասկանալ է, որ ընտրության գաղափարը մոդելի փոփոխության, քանի որ մենք ունեցել ենք 91-ից ի վեր ավելի շատ զարգացում, որ Արցախում և Հայաստանում նմանատիպ սիմետրիայի մոդելներով զարգանան, ունենք նույն օրենսդրական դաշտը մեծ մասամբ, տնտեսական իմաստով դա մեկ տնտեսական շուկա է, դրամականը, կրթականը, շատ ու շատ արդություն դա ընդհանրապես ամեն ինչ նույնն է, կան մի քանի այդպես ասած տարբեր օրենքների փոփոխություններ, տարբերություններ, մենք տեղական ինքնակառավարումում կա ինչ-որ մի քանի խնդիրների հարցեր, բայց մնացածում իրենք ոնց որ թե շատ սիմետրիկ զարգացում էին ապրում, և ես որ Հայաստանում գնացին պարլամենտական մոդելի կառավարման, ապա բնականաբար այդ ժամանակ նույնիսկ շատերը խոսում են, որ նույն մոդելը պետք է գնար Արցախում, բայց եղան ապրիլյան դեպքերը և դրանից հետո շատ ու շատ խնդիրներ այլ ձևով ընկալեցին և այնտեղ գնաց փոփոխությունները դեպի սուպերնախագահական։ Մի կողմից դրական էլեմենտներ կան դրա մեջ, անանով որ առնվազն մի քանի դուբլաժներ այդպես ասած անվանենք, հա, որտեղ տարբեր ծառայություններ պետական իմաստով, պետական մարմինների ծառայությունների իմաստով կկրճատումներ տեղի կունենան, ինչ-որ չափով բյուջետային օպտիմիզացիայի խնդիրներ կգնան։ Դրա հետ միասին կա մի շատ կարևոր խնդիր, որտեղ մենք շատ ժամանակ չենք քննարկում, բայց պատկերացնենք, օրինակ դիցուկ, եթե Արցախը փորձեր կրկներ Հայաստանի մոդելը, մեզ շատ էին այդպես ասած ներկայացնում ինչպես դրական, այդ կայվում մեծ ամասնության խնդիրը, որտեղ չունենանք միշտ փոփոխվող կառավարությունների ինչ-որ հարցեր, հա, և եթե նայում ենք Հայաստանում դա 54%-ն է որոշված, ապա ինչ-որ չափով հասկանալի է, որ այդ կայվում մեծ ամասնության քանակը պատգամավորների, որոնք այդ փոքրիկ ավելացումը անում են, մոտ առնվազն պետք է լիներ, չգիտեմ, 10-11 հոգի մարդը, մի քիչ էլ կարող է ավել, որոնք կապահովեին այդ փոքրիկ բան։ Իսկ հիմա եթե պատկերացնենք նմանատիպ իրավիճակ Արցախում է, 33 հոգանոց պարլամենտում, այդ կայուն մեծ ամասնության ձայնը ընդհանրապես լրվում է մեկ մարդու, հիմա մեկ մարդուց կախվածության մեջ դնես նաև այդ ձևի սխեմաները։ Նայեք, մի բանը ի սկզբանե ասեմ, ես փորձում եմ անձերից վեր կանգնեմ, հա, հիմա չքննարկենք կոնկրետ այսօրվա գործող կամ մեզ հայտնի անձերի խնդիրները, սխեմատիկ նայենք, թե ինչ կարող է լինել, հիմա որովհետև ընդհանրապես, երբ որ խոսում ենք սահմանադրական մոդելների մասին, միշտ էլ պետք է մի բան հաշվի առնենք, որ իրական կյանքում շատ ժամանակ դրանք կախված են լինում անձերի դերակատարություններից։ Դա օրինակ նույն օրինակը կա Ամերիկա Միացյալ Նահանգներում։ Եթե պետ քարտուղարը հզոր մարդ է, ինքն է արտաքին քաղաքականությունը որոշում, եթե ազգային անվտանգության քարտուղարն է հզոր մարդ, ինքն է Ամերիկայի նույն արտաքին քաղաքականությունը որոշում։ Նույնն էլ այստեղ է լինելու, դու կարող ես ունենալ, չգիտեմ, նախագահ, բայց այսօրվա դրությամբ ունենալով վիճակ այնպիսին, որտեղ Հայաստանում
ունենալու ենք, ասենք, կառավարություն, վարչապետը շատ հարցեր կարող է լուծել, բայց հիմա դիցուք, եթե պատկերացնենք, որ ընտրվում է մի նախագահը այդ նույն վարչապետից ավելի հզոր է լինելու, հասկանալով, որ նույնիսկ Հայաստանում ենք ունենալու, կարող ենք ունենալ իրավիճակներ, որտեղ նախագահն ավելի ազդեցիկ լինի հանրային կյանքի ազդեցությունների կամ որոշումների համար, կամ թե նույնիսկ կառավարության վարչապետը։ Հիմա սրանից ելնելով, նույնը Արցախում, եթե նայենք, միշտ էլ այդ մոդելների ընտրության շրջանակում անձերը ի վերջո հետո ունենալու են իրենց ազդեցությունները, բայց դրա հետ միասին ընտրվել է մի մոդել, որտեղ նույն արցախցիների ասելով փորձում են օպտիմիզացիա այդ միասին հասկանալ նաև այն բոլոր խնդիրները, որոնք ապրիլից հետո իշխոր չափով կարողացել են ընկալեն, հասկանան Արցախի խնդիրները, իրենց մասշտաբից ելնելով հարցերը, և ըստ դրան ավելի են նախընտրել այս մոդելը։